Կարգախոսը մեր միշտ պատրաստ, այսինքն մենք ամեն ինչի պատրաստ ենք եւ բարձրացիր բարձրացու, այսինքն եթե մենք բարձրանանք, պետք է նաեւ ներքևներին էլ բարձրացնենք, որպեսզի հավասար լինենք մենք բոլորս։ Մյուսներին բարձրացնելու օգնելու ցանկությամբ Մարիամը 2 տարի առաջ անդամակցեց Հայաստանի ազգային սկաուտական կազմակերպությանը։ Սերը սկաուտության հանդեպ առաջացել էր ֆիլմերից։ Անդամակցեց եւ համոզվեց, սկաուտությունն առաջին հերթին մարդասիրություն է, այն նաեւ սեր է հայրենիքի եւ բնության հանդեպ։ Միշտ պատրաստ կարգախոսով առաջնորդվող Մարիամը համազգեստահակին պատրաստ եկել էր միանալու ընկերներին։ Պատասխանատուին ողջունելուց թույլտվություն ստանալուց հետո շարք կանգնեց։ Երբ բոլոր շարքերն արդեն պատրաստ էին, մեկնարկեց սկաուտների երթը, նվիրված հայ սկաուտի օրվան։ Սկաուտական շարքերն անցնում էին մայրաքաղաքի փողոցներով, այդ կերպ անցորդներին իրազեկելով օրվա խորհրդի մասին։ Շեփորն ու Թումբուկը յուրահատուկ խանդավառություն էին հաղորդում անցորդներին։ Ոմանք զարմացած, ոմանք հիացած հայացքներով ուղեկցում էին սկաուտական շարքերին, ոմանք էլ միացան երթին։ Գայլիկ պատասխանատու եմ եւ մեր նպատակը գայլիկների մեջ հայրենասիրությունը ընդհանրապես հայի գիտակցությունը մտցնելն է եւ գայլիկներին մենք սովորեցնում ենք Հայաստանի մասին, սկաուտության մասին, ոչ միայն սկաուտության, հոմանընդմենի ընդհանուր պատմության մասին։ 1910 թվականի ապրիլի 18-ին Պոլսի փողոցներով անցել են հայ առաջին սկաուտական շարքերը։ Ապրիլի 18-ը հրճակվել է որպես հայ սկաուտի օր։ 1918 թվականին հայ երիտասարդությանը մի դրոշի ներքո համախմբելու անհրաժեշտությամբ Կոսանդու Պոլսում հիմնվեց մի կազմակերպություն, որին պատմականորեն վերապահվեց նաև հայապահպանման առաքելությունը։ Դա հայ մարմնակրթական ընդհանուր միությունն էր։ Հայաստանի առաջին հանրապետության տարիներին կրթության և գիտության նախարար Նիկոլ Աղբալյանի հրավերով կազմակերպությունը սկսել է գործել նաև հայրենիքում։ 1920 թվականի ապրիլի 18-ին Երևանում նշվել է հայ սկաուտի օրը։ Հազարավոր սկաուտներ համաձայն վկայությունների տողանց են արել Երևանի կենտրոնական փողոցներով։ Հայրենիքում սակայն միության կյանքը կարճ էր։ 1923 թվականից բոլշևիկյան կառավարության արգելքով կառույցը ներսում դադարել է գործունեությունն ու իր առաքելությունը կատարել Սփյուռքում։ Տասնամյակներ անց հայ սկաուտի օրը վերականգնվել է նոր անկախ երկրում։ 1992 թվականի ապրիլի 18-ին Երևանի կենտրոնական փողոցներով կրկին հազարավոր սկաուտներ տողանց են արել, իսկ երթի ավարտին ծառատունկ է կազմակերպվել Կասկադում։ Միությունը հայրենիք է վերադարձել 1989 թվականին, իսկ 1995-ին գրանցվել է Հայաստանի ազգային սկաուտական կազմակերպություն անվամբ։ Ազգին պիտանի սերունդ կրթել, երեխաներին դասարակել ավելի հայրենասեր, հոգեպես ամուր։ Հայ սկաուտներն այժմ նշում են իրենց 99-ամյակը։ Ներկայում Հայաստանի ազգային սկաուտական կազմակերպությունն ակտիվ գործունեություն է ծավալում մայրաքաղաքում եւ մարզերում, դասիրակում է երիտասարդներին, ապահովում է կապը Սփյուռքի երիտասարդության հետ։ Ազատության հրապարակում սկաուտների երթի ավարտն ազդարարվեց Հայաստանի Հանրապետության օր ներքով, մեկնարկեց միջոցառում, որին սկաուտները հանդես եկան հետաքրքիր համարներով եւ ազգային պարերով։ Անայթ Հովանեսյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։